ինչ այթերում հարցազրույցն այդ աղավարում զրուցելու եմ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Ռոբերտ Խաչատրյանի հետ։ Բարևձեմ։ Բարևձեմ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Պարոն նախարար, ինչպեսին է եղել 2023 թվականը տեխնոլոգիական առումով Հայաստանը արդյոք բարելավել է իր դիրքերը Թեկուս տեղածաշրջանի համեմատությամբ։ Ընդհանուր գնահատականը դրական է ոլորտի համար։ Դուք գիտեք, որ 2022 թվականը շատ բան նպաստներ և մենք անախադե պատճենք ունեցել 22 թվականին, որը հիմա ձեզ թվերով չցանաբերնեմ, սուղակի ծուցանիշ գուզեմ նշել, որ արդեն 23 թվականի 10 ամիսների ընթացքում ոլորդը, մինչ տարվա վերջ թվերը ամփոփելուց հետո╚էլ ավելի կբարելավի այդ ցուցանիշը եւ հաշվի առնելով որ 22 թվականը եղել է շատ լավ տարի Եվս լավ տարի էր։ Հնայի մեջ քանի տոկոսն է ապահովել 23-ին դտան։ 23-ին երամսյակային ծուսանիչներով կարող ենք ասել շուրջ 5.5% թհտը նաեվել։ Նույն ժամանակա հատบัติ համամատության ապավելացել է թե նվազել։ Այո, այո, ավելացել է։ Չէ, նվազում չունեն։ Այս ընկերություներում, երբhaman կարտիկներ էին հնչում, որ հաշվի առնելով թե ինչպեսին է եղել դոլարի դրամի արժեզրկում, արժեվորում տատանումները, իրենց մոտ ելել են քննություններ այն առումով, որ միգուցե աշխատակիցներ են չտնել մի քուս է դժվարություններ են ունեցել, եթեմ նաև հնչում էին քարտիկներ, որ կան անկերություններ, որոնք փակվել են։ Որքանով են այս տեղեկությունները իրավացի եւ ինչի իրավիճակ են կունեցել այս տարվա ընթացքում այս տեսանկյունից նրանց համար։ Դուք իրավացի եք, նման խնդիրներ եղել են եւ բացի փողաշրջeki տտանումից, որը դժվարացելա արտահանումով սբավող ընկերությունների աշխատանքը, այս գլոբալ խնդիրներ են եղել ամբողջ աշխարում եթե մենք հետևում ենք լրահոսին տեսնում ենք որ բազմաթիվ մեծ ընկերություններ միջազգային կրճատումներ են իրականացրել եւ իհարկե հայաստանն էլ ամբողջ շղթայի մի մասն է դե ոչ չի կարա դա շրջանցի նայ վայաստանը այսինքն մենք կանխատեսել ենք եւ սպասում ենք որ նոման զարգացումներ լինելու են բայց այնուամենայնիվ ես գնահատում եմ որ դրական ա եղել 23 թվականը եւ մենք փորձել ենք միջամտություններ անել արձագանքել այդ դժվարություններին եւ 22 թվականի դեկտեմբերին մի աճակցան ծրագիր մշակվեց որը 23 թվականի ընթացքում ա իրականացվել որը միտված էր հենց ողջ խարժեքի տատանումից դուժած ընկերություններին օգնելու, բայց պայմաններ կան, այսինքն որոշ ժամանակահատվածում մենք դա համարում ենք բազային ժամանակահատված, որոշակի պայմանների պետք է բավարարային ընկերություններ, այսինքն կրճատումներ չանային, աշհատավարձի ֆոնդը պահպանեին, Արնոլազը։ Իսկ կահված իրենց արտահանման ծավալից, եկամտային հարկի, փճառած իրենց եկամտային հարկի տոկոսային հարաբերությամբ ելա դարձանում քեշը կներառվุม, դա, այո։ Դա բոլոր տտ ընկերությունների ներառերում թե ստարտափերին։ Դա վերաբերում էր գրեթե բոլոր տտ ընկերություններին, հստակ կոդերն նշված էին այդ տասակարքիշները, որոնցով mm -hmm. գրանցված էին ընկերությունները, այսինքն մենք փորձում ենք հենց իրական տտ ընկերությունների առանցնացնեինք եւ այդ աճակցությունը իրանց տրամադրենք, բայց հիմնական նախապայմանն նա այն էր, որ պետք է արտահանումով սպառվի, որովհետեւ արտահանող ընկերություններն էին դուժել այդ Իդ, փոխարժեքի տատանումից։ Ես ասեմ, մոտ 500-ից ավել հայտ էինք մենք ստացել, որից բավարարվել էր 330-ը շուրջ 7.3 միլիարդ դրամի աջակցությունն է տրամադրվել միայն այդ աջակցության ծրագրի շրջանակներին։ Փակողներ եղել են։ Այո, փակողներ եղել են։ Հստակ թիվը ես հիմա կդժվարանամ նշել, բայց Ուրեմն հաշվանալ մեծացավալ են եղել։ Ոչ, այդ 330-ը անկերություններից 4-ն են, եթե չեմ սխալվում, լուծարման գործընթաց սկսել։ Բայց ես ուզում եմ նշեմ, որ այդ դրա մասին մամուլում իվը շահարկումներ եղան։ <վել> ամբողջ ցավալը ղեղել է 500 ընկերություն 500-ից ավել ընկերություն 330-ը ստացել է որոնցից 4-ն են միայն որ սկսել են լուծարման գործընթաց բայց այն ժամանակ հատվածում երբ որ իրանք ներկայացրել են հայտ փակված ընկերություն չի եղել իհարկե եղ, մենք փակված ընկերությանը երբևիցե աճակցություն չեն ցուցաբերել։ Բայց մի հանգամանք էլ եւս կարեւոր, որ այդ աճակցությունը դրամադրվել է ոչ թե ինչ որ ակնկալիքով, որ հետագայում պետք է իրանք չոր ցուցանիշներ ապահովեն, այլ դա դրամադրվել է արդեն իսկ կրած վնասները մեղմելու կամ փոխհատցելու։ Այսինքան գնահատում Yerevan-ը թե որքան վնաս է ունեցել այդ ընկերությունն ու կամ ունեցել են այդ ընկերությունները եւ ըստ այդմ որոշվել է թե ինչ աջակցության ծրագիր պիտի նրանց համար ստեղծվի։ Դե վնասը Yerevan-ը եղել է կախված փոխարժեքի տատանումից։ Հանգամանքը կամ փաստը ինչի համար որը հատուցում արվելա, եթե եղելա դա։ Եվ եղել դիտվելա հստակ ժամանակաշրջան՝ նայվելա ընկերության վարկագից այդ ժամանակահատվածում, եթե բավարարելա չափանիշներին, ուրեմն ինքը կավացել է այդ աջակցության ծրագիրից օգտվել։ Իսկ աշխատակիցների TV կրճատում, ունեցել են ընկերությունները եւ արդեն շատ են եղել։ Գիտեք, որոշակի մոնիտորինգ մենք իրականացրել ենք աշխատակիցների մասով, ընդհանուր ցուցանիշներով, եւ որ մենք նայում ենք, թե Որոշակի վերակազմավորումներ <risque> են իրականացվում ընկերություններում։ Ընկերությունից դեպի մեկ այլ ընկերություն։ Դա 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 միջտք է։ Այդ կադրային հոսքը միջտք է, բայց օրինակ կարող է մի բարձրված վարձատրվող աշխատակցի փոխարեն ընկերությունը որոշի, որ ավելավա 10 uh> <todavía> <une> սկսնակ աշխատակից ընդունի այսինքն նման վերակազմավորումներ լինում են դա միշտ է եղել բայց հիմա մենք ավելի ուշադիր ենք դրան հետեւում որովհետեւ տեսնենք թե Եթե նայենք 22 եւ 21 թվակաները, 22 եւ 23 թվակաների մեր ունեցած ցուցանիշները, ապա այս 10% ավнтаցքում մենք գրեթե ունենք նույն ցուցանիշը, ինչ որ 22 թվականն էր եղել, բայց եթե 23-ը 21-ի հետ համեմատենք, 200% աճ ունեն գոնե հաթանման։ Եթե ըստ մատեն 21-ը 22-սի հետ, էլի երկշուրջ 200% 234%։ Դա ինչով է պայմանավորված։ Իրականում ես կարծում եմ, որ նույն իհարկե դրսի շուկան ավելի մեծ է։ Եվ ընկերությունները հիմնականում իրաց գործունեությունը սկսելուց ծիրախավորում են արտաքին շուկաները, որովհետև ներքին շուկան սահմանափակ է։ Հիմնական նախապայմանը երևի դա է։ Իսկ 23 թվականի նոր տատանկերություններ մեր ոլորտում ավելացել են, թե ոչ, հայստանյան։ Շարունակում ավելացել են, թե ոչ։ Այդ դուքի նկատի ունեք, որ հայաստանի որ եկել են Հայաստանում որոշել են ընկերություն հիմնել, բացի այն, որ ռուսաստանից եկել են ընկերություններ։ ]溫%. Ա, նու, risque, Ա, նու մենք այդ ընկերություններին էլ ենք դասում նոր ընկերությունների շարքում հայաստանում նոր գրանցում։ Ես հավատի առնելու, որ մենք վստահ չենք իրենք կմնան թե կգնան, դրա համար եմ հարցը ձևակերպում այնքերբ որ էստեղ մեր հայկական գործում է ՊՏ ՊՏ වලօրտի աջակցության օրենքը, որով որ ընկերությունները ստանում են արտոնություն շահութարկից ազատվում են 0% եւ եկամտային հարկը դառնում է 10%։ Ես հետո կան դրա դառնալու քիչ փոփոխություններն է տեխնախատեսվում եւ այդ օրենքի շրջանակում նախարությունը ընդունում է հայտեր միայն նոր ծածվող ընկերությունները կարող են դիմել այսինքն 3-ամսվա ժամկետ կայտեց ճիշտ եմ հիշում դիմումը տալու եւ ընկերությունը գրանցելու այդ ժամանակահատվածը 3-ամիս է եւ այդ ցուցանիշով կարող ենք ասել որ 1000 շուրջ 1500 ընկերություն դիմել է հավաստագրման համար 23 թվականի ընթացքում տարվելուց հետո եւս 1 տարով էկ չէ երկարացրել, որ իրենք պետք է եկամտային հարկը 10%-ով վճարային, շահույթի հարկից ազատված լինեին։ Իրենք կարողանում են սա յուրացնել այնպես, ինչպես որ օրինակ նախար庁ը պլանավորել է, որպեսզի իրենք չփակվեն, շառանակից զարգանալ կամ փորձեն զարգանալ։ Ոնց են օգտվում այս արտոնությունից։ Եվ ինչու է 1 տարի երկարացրել։ Տեսեք ինչպես է, ուրեմն միջազգային համաձայնագրերին հակասող դրույթ կա այդ օրենսծության մեջ, օրենքի մեջ, դա վերաբերում է շահույթի հարկին շաւթարքի արդոնցյանը եւ 23 թվականի ընթացքում մենք ակտիվ աշխատանքներ ենք ունեցել ոլորտի հետ, ասոցիացիաների հետ, որը որենք մշակենք։ Կարելի ասել, որ մի տարի ժամանակ ունեն էինք եւ արդեն պիտի ունենայինք նոր օրենքը, բայց նաեւ կարելի է նայել, որ մի տարի ժամանակը, միգուցե, ամբուստան բավարար չեր նոր հեղափոխական ինչ որ ֆունդամենտալ տարբեր օրենքը մշակելու համար։ Բայց այս մի տարի ժամանակը մենք օգտագործել ենք մի քանի տարբերակ մշակելու համար, որոնք բազմիցս քննարկվել են մեր այլ գործընկերների հետ, նաև ոլորտի հետ են քննարկվել, չենք եկել վերջնական համաձայնության եւ շարունակում ենք աշխատանքները։ Հենց հունվարի արդեն իսկ շարունակվում աշխատանքները եւ հունվարից ավելի ակտիվ կշարունակվեն։ Մենք միջև առաջին քիսա մյակ 20 4 ժամկանի պետք է ունենան արդեն վերջնական տարբերակը նոր օրենքի։ <Q -1> Ես ասեմ, մեկ տարով մենք երկար որ երկարաձգեցինք գործող օրենքը, շահութահարկի դրույթը դուրս է եկել այդ տեղից, որովհետև ես նշեցի, որ դա հակասում էր մեր այլ միջազգային համաձայնագրերին։ Այսինքն <Q> այս ստարտափերը շահութահարկ վճարելու են։ Այո, շահութահարկ վճարել են, բայց եկամտարգի տոկոսադրույքը մնալուա նույնն է, 10%։ <Q -1> <Q -1> Եվ նոր օրենքի շορճանակներում մենք փորձենք արդեն այս բոլոր աջակցության ծրագրերը, այս գործող օրենք, այսինքն խմբավորել, դարձնել մեկ օրենք, որը թույլ կտա մեր տեղական ընկերություններին կամ նոր ընկերություններին, որոնք ուզում են տեղափոխվել Հայաստան երկարաժամկետ պլանավորման հնարավորություն կտա։ Ինչ ապանող... է ներերեցում հիմնական բաղադրիչները, օրինակ, වලորտի, որ ու Հայաստան տեղափոխված նոր ընկերությունների մասնակցությունն որ դա իրանց խանգարումա կողնորոշվել, այսինքն ինչքան ժամանակով հայաստանի հետ իրենց ծառայգրերը կապեն։ Պարոնախար, արդար մտածում է բոլոր ընկերությունների նկատմամբ, երբ օրինակ արտանությունները սահմանվում են ստարտափերի, բայց ոչ ոք արդեն գործող բավականին մեծ եկամուտներ ապահովող ընկերությունների նկատմամբ։ Չէ որ եւ այդ օբյեկտիվ պատճառներից նաև նրանք են այդ ուժալի եւ աշխարհում տեղի ունեցողից եւ ավայ դրան դոլար փոխարժեքի տատանումներից։ Բայց տեսեք, մենք տարբեր գործիքների մասին ենք խոսում, օրինակ օրենքը դա նորաստեղծ ընկերությունների աջակցան համարա, որը որպես իրեն հնարավորություն ունենան աճեն, մեծանան, իսկ աջակցան ծրագրերը դրան կարթեն թիրախային գործիքներին, որը որպես նո դժվար պահերի

իրախային նպատակին պետք է համապատասխանեն իրենք։ Շատ լավ, Ռուսաստանից եկած սկերությունները մնում են Հայաստանում թե գնում են։ Ինձ մոտ տվյալներ կան, որ 60%-ը շուրջ, 60%-ը արդեն հերացել է եւ նաես կային 40%-ն կարող է հերանալ։ Կան, որ մնում են, կան, որ գնում են եւ իհարկե ոչ բոլորն էին եկել Հայաստանում մշտական աշխատելու, հիմնվելու համար։ Ես նորմալ եմ համարում, որ որոշ ընկերություններ գնում են Հայաստանից։ Ինըկատյունն եմ, որ թեթե իսկս բաներ իրենք մտադարված չեն մշտական հայաստան տեղափոխվելու ու մենք կարող ենք այնպես միջավայր ստեղծել որ իրենց համար հարմար լիներ այս դեպքում անալա։ Դե տեսեք, այդ աջակցության ծրագրերը, որոնք իրականացվել են, Չէ, հիմնական պատճառը, որի համար իրենք տեղափոխվել են այլտեղ, չի վերացել։ Պատերազմը շարունակվում է ռուս-ուկրաինական։ Մեծ մասը հենց դրա պատճառով է հեռացել են շուկայից։ Ես կարծում եմ, այդ մրցակցությունը անվերջ կարող է շարունակվի, բայց օրենքը, որը որ նոր մշակվում է, նոր օրենքը դա միտվածալինելու որովհետեւ Հայաստանի մրցակցային դիրքը տարածաշրջանում բարձրացնի։ իսկ 23 թվականի ընթացքում իրականացված աճակցության ծրագրերը հենց միտված էին նաև դրա համար, որովհետեւ Հայաստան տեղափոխված ընկերություններին աճակցություն ցուցաբերվի եւ այդ process-ը Հայաստանի էկոհամակարգի մեջ ինտեգրվելու հնարավորն է սանցցում լինի։ Պարոն Խաչատյան, այլ հարցի գալով, ձեր գնահատմամբ բարձր տեխնոլոգիական լուծումները այսօր որքանով են մեր տնտեսության մեջ ներգրավված, ներդրված։ Ես կարծում եմ բավարար չափով ներդրված չեն։ Դա տնտեսվարողների թերությունն է, իրենց վախերն են պատճառը թե այլ հարց կա։ Իմ համոզմամբ դա պետք է բնական process լինի, որբիսի այդ ընկերությունները փոխեն իրենց աշխատելա ոճը, վարկագիծը եւ գնալով ավելի շատ ներառեն բարձր տեխնոլոգիական լուծումներ իրենց, չգիտեմ, արտադրություններում կամ գործնությունյան մեջ, եւ իհարկե դա նաեւ որոշակի ներդրումներ է պահանջում, բայց նաեւ թվայնացման զուգընթաց ես կարծում դա անխուսափելի է, որ հնարունս ապել եւ ապել նոր լուծումներ պետք է

մշակվել է ուղեցույց ստանդարտների կիրառման համար։ Եվ ամենակարևոր հանգամանքը երևի հաջող թվայնացում ունենալու համար դա անձերի նույնականացումն է։ Որի վրա հետագայում հիմնված է ամեն ինչ, այսինքն թվային աշխարում մարդը պետք է ճիշտ նույնականացվի։ Եվ դա տեղ կհամանվտանգային ռիսկեր համ որոշակի տեխնիկական հարցեր կան լուծումներ են պահանջում այսինքն այդ ուղղությամբ ֆիզիկական աշխատանք կարող է իսկ դանդաղ քայլերով ենք առաջ գնում դա հաշվառնում թե աշխարում ինչ մեծ տեմպ է այդ մասով ես կարծում դանդաղի եւ արագի հարցը պետք է քննարկենքal պետք է քննարկենք լուծումները որոնք որ լինելու են ոչ ժամանակավոր այլ լինելու են հիմնական ճիշտ որոնց վրա որ հետագայում ամեն ինչը ճիշտ հիմքով կարելի է կառուցել եւ շարունակել Տիեզերական միգուցե արագացնելու ինչ-որ տարբերակները լա պետք նայել, բայց ես կուզեմ որ արագությունը չհաստի voraki վրա։ Տիեզերական ձարգացմանն ուղված ինչ քայլեր է կարել։ Մենք գիտենք, որ մեր հայնական արբանյակը ուղարկվեց տիեզերք, ինչ արդյունքներ ունենք հիմա։ Թիմա ունենք դրական արդյունքներ, քանի որ արբանյակի հետ կապը հաստատվել է, եթե խոսքը գնում է մեր այս վերջին աստողած արբանյակի մասին։ Մի հանգամանքը էլ ես կուզեմ նշեմ, որ նայ վ այդ արաբուցյան ժամանակ լրագրողների հետ շփման ընթացքում ես նշեցի, որ ոչ թե մենք պետք է սпасենք, որ այս նոր արբանյակը ինչ որ իր աշխատանքի ընթացքում ես լուսումներա տալու կամ ինչ որ հարցը լուծելու, այլ ամենակարևորը դա է փաստնա, որ Հայաստանի հարաբեական ժամանակակից պատմության ընթացքում առաջին սարկնա որը Հայաստանում պատրաստվել է եւ բացաթողնվել դիեզերկ այսինքն դա մեր միգուցե փոքր բայց առաջին քայլն է Դե բայց պատմությունը պատմություն բայց մենք աարժկայական արդյունքներ ենք մենք ուղղակի չենք ուղարկել アルբանյակը տվյալներ ենք սпасում アルբանյակից հետագայում դա օկտագորցելու համար նաեւ մեր ամտանցության տեսանկյունից մենք իհարկե նորմալ ենք անցնում ենք եւ մեր アルբանյակին որը 22 թվականն ենք մենք բաց թողել որովհետեւ այն アルբանյակը որը վերջերս բաց թողնուվեց նրանից կիրառական Այս արդյունքներ հնարավոր է, է հարդյուն, Են, արդյունք, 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 որ հետո ես ընդհանուր դեսիրական ոլորտի զարգացման մասին եի ձեզ հարցնում։ Այն արդյունքը, որը որ մենք ակնկալում էինք այս վերջին արբանյակից, դա ստացվել է։ Այսինքն այն գործընթացը, որը որ մի քանի փուլից բաղկացած պետք էր անցնել, որ ביս այդ արբանյակը Հայաստանում հավաքվի եւ հետո բասթոմնի դեսերք դա մի գործընթաց էր, որը առաջին անգամ էր կազմակերպվում Հայաստանում եւ հաջողությամբ անցան եւ դա արդեն հնարավորություն կտա հաջորդ ընկերություններին, ովքեր կուզեն vast tognen ինչ որ սարկ դեպիտի եзерք ավելի հեշտ եւ սաուն են անցնում աշխատանքները իսկ ինչ վերաբերվում է մեր առաջին հայկական արբանյակին ապա մենք հաջողությամբ ստանում ենք տվյալները արբանյակից փորձում են, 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 ենք այն են, այսպես դա մեզ օգտակար է լինում թե ուղակի մենք արժոնագրում ենք որ տվյալները ստացել ենք դա մենք օգտագործում ենք ըստեության իհարկե կան տվյալներ որոնք օգտագործվում են կան տվյալներ որոնք հայ սփին դեր չեն օգտագործվել, բայց մենք չգիտենք թե ապակայում ինչի կարիք men կարող են կունենալ, այսինքն դա մի գալիասել հումք է վերլուծության համար, որտեղ ཐակնված են բազմաթիվ pedկական տվյալներ, այսինքն ո՞վ ոնց կօգտագործի այդ տվյալները։ Անթուբ սահմանների վերաբերյալ տվյալներ։ Սામան ապակում չունենք։ Ամփոփում ենք զրույցը, պարոն նախարար, ինժեներական քաղաք ճարտագիրը առաջ շարժվում է տեղից թե ոչ եւ 23-ի տվյալներով ինչ ունենք 23-ի տվյալներով մենք ունենք 14 ընկերություն, որոնք դարձել են ինժեներական քաղաքի ռեզիդենտ, ոչ 23-ի ընդհանացում են դարձել, այլ ամփոփելով ես կասեմ, որ 23-ի տվյալներով ունենք 14 ընկերություն, հա, ռեզիդենտ, որոշ ընկերություններ այդ ռեզիդենտության ռեզիդենտ դարձած ընկերություններ արդեն սկսում են իրենց գրասենյակային տարածքների շինարարությունը Ենթակառուցվածքը ամբողջությամբ են պատրաստ է, մի քանի տեխնիկական շտկումներ են մնացել, որոնք ընթացս կատարվում են։ Մեր բոլոր միջազգային շփումների ընդհանրակարքում ունենք ինչներական քաղաքի հartsը, ներկայացնում ենք մեր գործընկերներին, որով դեմ մենք շահագրգռված ենք, որ նաև մեր արտերկրյա գործընկերները ունենան ներկայացություն ինչներական քաղաքում։ Եվ ի վերջո հարցահայ պոստի կողմից մեր քաղաքացիներին մատուցվող ծառայությունների ցորակը բարելավել եք, թե ոչ։ Այո, բարելավել են։ Ոնց։ Սակայն գները քաղաքացիքը լիներ, ասեր ինձ, հետ լավ չեն սպասարկում հայփոստ։ Գիտեք, միշտ դժգոհ մ articles լինելու են եւ մեծ հիմնարկում հնարավոր չի կամ շատ դժվար է ապահովել ամբողջական տենց իդեալական աշխատանք։ Իդեալական աշխատանք, այո։ Բայց ամենակարևոր հանգամանքը ես կուզում նշեմ, որ վերջին տարիների ընթացքում առաջին անգամ հայփոստը այս տարի զուտ շահույթը դրական ցուցանիշով է փակում տարին։ Իջեցվել են սակագներ, օրինակ ԱՄՆ, Կանադա եւ Եվրոպայի մի շարք երկրներ, գրեթե երկու անգամ սակագինը նվազել է։ Դա աշխատանքի արդյունքում է եղել, այսինքն այցեր են ելել, բանակցուններ են ելել, երկու տեղ նվազեցման արդյունքում կարողացել են ստանալ մրցունակさկագին, նոր ծառայություններ են ներդրվել, օրինակ մի շարք բնակավայրերում մեկնարկել է առաքում միջև տուն-ծառոսների այդ ծառայությունը մենք բարբերաբար մեր կայքում եւ հայփոստի իր կայքում հրա հարակումներ է իրականացնում նոր ծառայությունների վերաբերյալ որոնք բոլորին հասանելի են շատ անելիքներ կան բայց շահունակաբար դառվում է շնորհակալ եմ շնորհակալ այսրբա համար պատրաստել ենք այսքանը կհանդիպենք